մի բան հստակ է, որ արձանագրումը, որը արել եմ դեռևս 2018 թվականին, շարունակում է մնալ անսասան։ Ժողովրդավարությունը մեզ համար հանգամանքների բերում չէ, այսինքն հանգամանքների բերումով առաջացած իրողություն չէ, այլ ռազմավարություն, և կառավարությունն ու կառավարող մեծամասնությունը շարունակելու են այս ռազմավարական ուղեկիցը։ Մի բան հստակ է, Հայաստանում ժողովրդավարությունը լրջորեն արմատավորվում է, և միջազգային հանրությունը, Հայաստանի Հանրապետությունը ավելի ու ավելի շատ է ընկալում որպես միջազգային կամ գլոբալ ժողովրդավարության մաս, և սա թերևս ավելինակարևոր արձանագրումն է, որ այսօր կարող ենք անել, և սա թերևս ամենատեսանելի հաջողությունն է, որ ժողովրդավարությունը արձանագրել է Հայաստանի Հանրապետությունում։